Մեղրից դեպի Նախճեվան ճամփեն նվերտվեցի։ Հիմա էլ նագլություն ունեն ամեն օր 15 րոպե մեկ հելնեն ու փորձեն արթարանալ։ Բոլորը մեղավոր են ըստ իրենց, բացի Իրանից։ Բոլորը, բայց հողը հանձնեց այս իշխանությունը։ Խնդրում եմ ձեզ, Նարեկ ժողովուրդ, մենք պատվով ազգ ենք, մենք արուն հիշող ազգ ենք, մեր զոհված տղեկի արունը։ Մենք այն ազգն ենք, որ երբեք թույլ չենք տվել օտարի մոտ մեր վիզը ծռել։ Յուժերի մենք թույլ կտանք ձեր ազգ մոտ վիզը ծռել։